Յուքոմը և Արմենիա TV-ն ներկայացնում են։ Բարի երեկո, մաքուր օդը, փողոցներում պարզապես քայլերը և սրճարանները կարոտած իմ հայ ժողովուրդ։ Ձեր էկրանին երաժշտական պարետ Վաչե Թովմասյանն է ու հայտնվել է այստեղ, որպեսզի ավելի խիստ կերպով տանջի հայաստղերին և ասի երկիր Դերասան ես թե պարող ես, երկիր թե կարող ես, պատքանդող ես թե շարող ես, երկիր թե կարող ես, լույս վառող ես թե մարող ես, երկիր թե կարող ես, աշխատող թե ալարող ես, երկիր թե կարող ես, ավերող թե արարող ես, երկիր թե կարող ես, անձնվող թե պայքարող ես, երկիր թե կարող ես, ուսանող ես թե բարող ես, երկիր թե կարող ես, շատ դիներ տես թե լարող ես, երկիր թե Երկիր թե կարող ես, երկիր թե կարող ես, երկիր Տեղեկացնենք, որ ընդհանուր եթերաշրջանի արդյունքներով եզրափակիչ հասած և հաղթած զույգը իր հանգիստն անցկացնելու է Թունիսում։ Իսկ այսօր միմյանց հետ մրցելու են Լիաննա Վանոյան, Նարեկ Մելիքյան և Կարեն Մոլիտվին, Մարինա Գրեգ զույգերը։ Իսկ հիմա երկիր թե կարող եսի բարի դեսպան Թաթա Սիմոնյանի երգացանկից։ Ես աշխարհում առանց քեզ ոչինչ չկա, ոչ մի գարուն առանց քեզ աշխարհ չի գա, չի ծախելու ոչ մի ծաղի ինձ համար, քանի քեզանից մի լույս չկա, ես աշխարհում առանց քեզ ոչինչ չկա, ոչ մի գարուն առանց քեզ աշխարհ չի գա, չի ծախելու ոչ մի ծաղի ինձ համար, քանի քեզանից մի լույս չկա Ծափարությունները ուղղված են Ամարազդեն ստուդիոյի շնորհակալություն այս պարային շոուի համար, բնականաբար և նախքան երկիր թե կարող եսի մրցութային հատվածը սկսել ուզում եմ մեր գործընկերոջը հիշատակել, մեր հաղորդման գործընկերն է, ձեր ժամանակի մասին մտածող և գնումների գործընթացը առավելագույնս հեշտացնող Supermarket.am-ը։ Պատվիրեք ձեզ անհրաժեշտ ցանկացած ապրանք մատչելի գներով օնլայն և ստացեք օֆլայն այդ ապրանքը առանց մի հատ ով քաշելու այն էլ անվճար։ Նաև կարող եք զանգահարելով պատվիրել 011 555 555 Supermarket.am երբ գնումներ կատարելը պարզ է
եւ հաճելի։ Իսկ հիմա մեր հաճելի հյուրերին մի հատ ծափարություններով օղողեք, այո, այսպես։ Բրավո։ Իսկ մենք սկսում ենք դե ասա փուլը գնա։ Դե ասա, այս փուլի ընթացքում թիմի մասնակիցներից մեկը կանգնում է այնպես, որ նրան տեսանելի լինեն էկրանին հայտնվող երգիչների կամ խմբերի անունները, իսկ մյուսը կանգնում է նրա դիմաց։ Կանգնած մասնակիցը փորձում է մտաբերել այնպիսի երգ, որը պատկանում է տվյալ երգչին կամ խմբին, երգում է այն։ Զուգահեռաբար մյուս մասնակիցը փորձում է կռահել, թե ում մասին է խոսքը։ Ամեն ճիշտ գուշակված անուն թիմին բերում է մեկ միավոր։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 60 վայրկյան ժամանակ բացատրելու եւ 60 վայրկյան անունը կռահելու համար։ Դե ասա, այս կարևորագույն փուլը մենք սկսում ենք Լիաննայի եւ Նարեկի հետ, պատրաստ եք։ Այո։ Շահմատների արանքով չնեք, սա ամենաշատ միավորներ վաստակելու հնարավորությունը ընձեռող փուլն է։ Եվ այսպես 60 վայրկյանը Հայաստանում հավասար է 1 րոպեի, գնաց 1 րոպեն։ Տոտիկ են սիրել ջան։ Գաթաբենդ ճիշտ է այդ հրուշակեղեն բենդը շակեց։ Բաժանել, սերիմ, ով եմ ես նորից իրար։ Ոչ, բաժանել, անցանք։ Ինչով բաժանեց։ Անցանք։ Չգիտեմ, բանը։ Մրվեինի գիտեր ես չգիտես։ Անցանք։ Маленькая страна. Անցանք։ Նատաշա Կորոլյովային։ Հարութ Փամբուկյան։ Ճիշտ է, Հարութ Փամբուկյան, ճիշտ պատասխան։ Ապրում եմ, որ քեզ սիրեմ, շուտերը համբուրեմ։ Տոննա դաժե ճիշտ է։ Ցավերը դեսից վերջին սիրեմ։ Բայ կամատը։ Մարկյան, մետավորապես անցանք, բա։ Հայք, հասում եմ, հետին թվով հասում։ Ring my bells, ring my bells. Անցանք ես։ Հենդրիկ Իգլեսիասին։ Թաթա Սիմոնյանը։ Ամենալավը Թաթան էր Սիմոնյան եւ դուք 4 միավոր վաստակելով հեռանում եք այստեղից։ Այժմ հերթն է, որպեսզի իրենց գիտելիքները երաժշտական փորձեն Կարենը եւ Մարինան, պատրաստ եք։ Այո։ 60 վայրկյանը գնում է այս շարժումից հետո։ Տոմա Տամարա։ Արսեն Սաֆարյան։ Under my umbrella. Ռեհանա։ Այո։ Ռեհանան, այո, հայեցի։ Քրիստինե Պեպելյան։ Այո։ Պատասխանում է, Անցանք։ շշում է անաղարտ այրենով ասած։ Անցանք։ Անցանք, ճիշտ պատասխանն է դա։ Անցանք ու անցանք։ Անցանք կարա չի հիշես, ախր և, ես չես կարա։ Աղսիրելիս գալու է, օրը ու դուս գալու է։ Ամիրան Ծառուկյան։ Ճակատագիրը էդյադը։ Դեզնյոմ ռաժդենիչ։ Ուսպեխը վրատի։ Իրինա Ալեգրովա։ Իրինա Ալեգրովա ճիշտ պատասխանը է։ Դե։ Սիրելիս աստան լավիստա։ Անահիտ Սիմոնյան։ Անահիտ Սիմոնյան ճիշտ է։ Շուրջ բարբրնենք։ Բան Շուրջ մարների մասնագետ Բան հոթելի Յասնայու։ Արագածը, որ գրկել էինք, արագած էինք գրկել Լեյլա Սարիբեկյանի մեղեդուներքով, որով չենք հաշվում, բայց 6 միավոր դուք կարողացել եք վաստակեք և այս ծափերը հավասարաչափ ձերն են։ Շարունակում ենք դե ասա փուլը կրկին Նարեկի և Լիաննայի հետ, հույսով եմ, որ դու ավելի լավ հուշում ես, քան գուշակում, պատրաստ ես Լիաննա ջան։ Այո։ Գնացինք։ Երազիմ երկիր։ Շուշան Պետրոսյան Հայկոն։ Այո, Հայկոն հետ ենք վերցում, Շուշանը ճիշտ պատասխանը։ Անցանք Արսեն Գրիգորյան։ Ահա։ Կապչոն։ Կարաս ասես, կարաս գուշակ ես էլ է։ Որը, ինչ իմանանք, որը։ Լավ շարունակենք։ Բոյրը մի վարկյան չկա գնում է վարկյանները շարունակի։ Էսի կադր ասա։ Դու գիտեք ուղղակից վաղ։ Դու գիտեք բզբզում եք։ Սա ռոպեներ Սամ վարկյան անիմաց գնաց։ Անաստը ծմվածներն։ Ուզում վիրավորը կլսնա անաստը ծմվածներն։ Երեխեք, վсё։ Մնացել է 5 վարկյան, գիտես չէ։ 10 վարկյան մնաց։ Ձեզ թվում է թազա։ Ձեզ թվում է ձեր խոտը, գիտեք ինչքան աստղեր են այստեղ ցանկաճը աղաչը թազա սկսենք։ Խնդրում ենք գնաց 3 վարկյան, 2 վարկյան։ Ունեսանին բացատրում։ Լավ, այդ իսկ թվում է ձեզ մի հատ էլ 100 վարկյան տանք ձեզ չի օգնի։ Մեկ միավոր վաստակում եք դուք մեր այս արդար փուլում։
Այսենց ինքնաբավ ժպիտներով, բայց սենց խաղից հետո բնականա կժպտակ ու կուրախանա գիտեք, որ արդեն ամեն ինչ լավ ալնելու, չեմ հուշելու ընդհանրապես ու շատ խիստ եմ լինում։ 60 վայրկյանը գնում արդեն, այս խոսալուց ընթացքում գնում էր ինձս։ Wake up, wake up. System of a Down. System of a Down ճիշտ է, ջգ։ Անցանք։ Помолимся за родителей. Белая фата. Раз, два, три, четыре. Սոսո Պավլիաշվիլի ճիշտ պատասխան։ Անցանք։ Ինձ ռեակցիաները քո սպանում։ Ալա Լևոնյան։ Ալա Լևոնյան ճիշտ է։ Может, ты меня простишь? Բանիկինը։ Ագուտինիկը։ Կարող է դու մի բան ավել գիտես, կարող է նաև կինն է, մենք չգիտենք։ Հա, ագուտին։ Մազերից Show must go on. Show must go on. Inside my heart is breaking. Ես ռեակցիաները Քեզ պայուսակ։ Չորս միավոր կարողանում են վաստակել, այդ շատ դուր եկավ այդ ձյուձեները ոնտասկում նժույգով ես դու եկել, չորս միավոր և ծափահարությունները գնաց։ Ամփոփում է մեր առաջին դե ասա փուլը և այսպես նարեկ ենք ունեն 5 միավոր և 10 միավորով արջևում են կարենենք, բայց Ջուլիա Ռոբերտսը ամեն ինչ կարող է փոխել մեր մասնակիցների կյանքում։ Ջուլիա Ռոբերտս։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ երգելը խանգարող հատուկ հարմարանքով։ Նա պետք է փորձի կատարել ականջակալներում միացրած երգերը այնպես, որ դիմացի մասնակիցը կռահի այն։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված երգի դիմաց թիմին կտրվի 1 միավոր։ Այս փուլի համար թիմերից յուրաքանչյուրն ունի 90 վայրկյան ժամանակ։ Ահա Ջուլիա Ռոբերտս փուլն է սկսվում Նարեկի և ինձանից մի փոքր նեղացած Լիաննայի հետ։ Ես մտածում էի էլից չես ժպտա երբևէ, որ ստոպ չտվեցի հաղորդումը, որ ոչ մեկի համար կյանքում ստոպ չենք տվես հաղորդումը։ Ձեր սերիալները չէ, ստոպ մի հատ էլ բան։ Սա լայվ գնում է, ինչ խոսում ենք, սենց լծվում է եթեր։ Տեսել ես ոնց են քլնգում կոմենտներում։ Տեսել ես ինչը մի փոքր շեղվեցի է ժողովուրդ ակամայից ինչ ժպտում է Լիաննան ուզի թե չուզի։ Ջուլիա Ռոբերտս փուլը սկսված է Ալա Լևոնյան, փառահեղ պատասխան։ Աստարայիստա, ես եմ Անահիտ Սիմոնյանց, ճիշտ է։ Անդրեյ, ճիշտ պատասխանն է։ Արա Մասատյան, այո, այս հրաշք շարժումներով կարողացավ։ Չգիտեմ, ես կլիպում կատե չէ շարժումը, բայց կես… It's crazy, Իրինա Ալեգրովա։ Կարաս չան ես ես։ Անցան։ Կարաս միայն երկ ես դու տաս։ Անցան։ Գարիկին ու սոնայինը չուտիմ։ Ese que chata per guşaki bamboleo. Հայկո, այո, Հայկոյի լեգենդար բամբոլեո երգը կարողացեք գուշակել։ 6 միավոր կարողանում են վաստակել մեզ մոտ Նարեկը և Լիանան, այս ծափերը այժմ գուշակում է Մարինան և իր լայն ժպիտով ժպտում է մեզ Կարեն և գուշակի Հայաստանի աղջիկներ։ Իվետա Մուկուչյան, Հայաստանի աղջիկներից մեկը Գերմանիայում ծնված։ Ես ես լեզուն չգիտեմ, անցանք։ Չէ, ինչ լեզուն չգիտես դու։ Միականի ծիրակարի
Ես գիտեմ, Լիլիթ Կարապետյան, եթե սիրո կամի եւ ճիշտ է։ Թե աղջիկ լինեի, հա, Լիլիթ Հովհաննիսյան։ Դուրս եկա։ հեռացար ինձանից, Ահա, ցարդույնուշուտից, ոյ, չեմ հիշում։ Այդ շարժումները հոպ լը։ Այդ ես Այդ անցեք, չեմ ադունորից, Շիրանսա թետեսներ Ռազմիկամյան ճիշտ է։ Յան, Սիրուշո եւ այո, Սեբու ճիշտ է։ Ձեր է տակտիկից Հինգ միավոր և ծափարություններ վաստակելով դուք զբաղեցնում եք ձեր պատվավոր տեղը։ Այժմ ես ամփոփում եմ նախորդ երկու փուլերի արդյունքները 11 միավոր ունեն Լիանային և Մարինային ունեն 15 միավոր Իսկ մենք շարժվում ենք առաջ, իսկ հաջորդ փուլը իմ ամենասիրելի փուլն է հասցրել դառնալ և համոզված եմ շատ հեռուստադիտողների քաշվակ դուք Քաշվակն է երկիր թե կարող ես եթերում գնաց Քաշվանք Այս փուլում ամեն թիմից մեկական մասնակից խաղում է մրցակցի հետ Մասնակիցները կապվում են միմյանց, կանգնում կենտրոնում Իսկ նրանց առջև հավասար հեռավորության վրա դրվում են ձայնային կոճակները Միանում է երաժշտությունը Մասնակիցները փորձում են հնարավորինս արագ կռահել, թե ում երգն է այն Մոտենալ և սեղմել կոճակը զուգահեռաբար միմյանց իրենց կողմ քաշելով Առաջինը սեղմած ու ճիշտ գուշակած մասնակիցը իր թիմին բերում է 1 միավոր Նախքան քաշվանք փուլը սկսել է, ես ուզում եմ հիշեցնել մեր գործընկերոջ մասին Չիպսելա 3D ընկերությունն է մեր գործընկերը, որը նորույթ ունի Hello Panda քաղցր, ձողիկներ այն էլ 5 տարբեր համերով Կիտրոնի, անանասի, բանանի, ելակի և դասական Վերցրեք մեծ կամ փոքր տուփերից մեկը բացեք և քաղցրացրեք երկիր թե կարող ես էլ ավելի Hello Panda, մենք էլ քեզ ենք սպասում Իսկ հիմա քաշվակ Կարջան, նարջան, պատրաստ եք քաշ քշելու մեկ-մեկու Դե, քաշ քշեք զմիմյանս, գնացինք Հոպ, մերակ մի ջարդի Բրունո Մարս ճիշտ պատասխանը ուժ տվեց Կարենին, որպիսի այսպես քաշի թոյթրականի նարեկին Յարս ասած գնա արդը, բարե, եկացի արդը, որտես է կպապ, կարի Հոպ Գաթաբեն ճիշտ պատասխան Եվ այսպես ամրացրու մեջքդ և սա սամպ գոյություն է Դարթվանք Ֆերել Վիլյամս Ճիշտ պատասխան և ճիշտ կոշիկներ, գնացինք առաջ, չսղացող էլի նկատում։ Ասա Միշո, ճիշտ պատասխան, կարող ես թե կանգնեմ ես կոմ գաս, նայ, չմտածեք էլ ես տեղը բյամը։ Գնաց հաջորդ երաժշտական առեղծվածը։ Людей хороших на земле так Որը չնայած վիրուս կա սպասում Միշտ օգնում էի, բայց հիմա և այսպես Արկադի Դումիկյան Արկադի Դումիկյանը իր եղբոր հետ, այո, այս կատարումը գուշակեցիք Եվ վերջինը գնաց Вчерашний вечер из-под двора Չգիտեմ, տոտանի Группа Звери Звери, այդու գազան, այո Զվերին ճիշտ պատասխան է Այժմ կքաշքշեն իրար աղջիկները Քաշվանք փուլում Նարեկը բողոքում էր, որ իր բուծիները սղում էին և նա պարտվեց Կարենին Բայց հիմա ամեն ինչ արդար է Տեսնում եք, անզեն աչքով երևում է, որ ամեն ինչ արդար է և ամեն ինչ հիմա կընկնի իր տեղը Պատրաստ եք, գնացինք Հեջի կելաբոր
Հերիքելա բոլլոք։ Սովորական քո արագությամբ գալիս է, գնացինք։ Вот и спрятался день, вот и вечер затих, забрав мечты. Просто этап ауքես։ Кто любовь сохранил. Ինչ ասի։ Մալիկով։ Մալիկը։ Не знаю, кто это. Կա այդ արարածը։ Չէ, լուչը Մալիկովներ, համարյա Մալիկովներ, Ձիմաներ, Բիլանը, որ դու չկարողացար գուշակել, բայց ապսակի քաշեցիր։ Ուրիշ վատ մոտիկ եմ բերում, մայերու եմ տան, և։ Ну, Սևինգ ասական է։ Այո, ոնց իմացար։ Լավ, որպիսի արդար լինի դու ուզում ես մի փոքր մոտիկ արի, որպիսի ավելի արդար լինի մի փոքր է մոտիկ, մի փոքր է, որ արդարը լինի բայ։ Մի քիչ էլ այստեղ հասնում, այստեղ, որ այսքան մնա։ Всё, պատրաստեք, այսքան է մնացել, գնացինք։ Շատ արդեր։ Լինքին պարկի նամբը գնաց երկի մի կտոր։ افغانستان Նա սիրում է սերքեյք եք իրան նվիրենք։ Գարիկ Բապոյան։ I love you. Նավսյակի սերը խոստովանեց եթերով, իսկ մենք շարժում ենք առաջ հաջորդ երաժշտական առեղծվածը արդարության համար արի մոտիկ։ Արի։ Վայն դելավ են ինը խավավան։ Գնացինք, հա դու ես աղթեր։ Եվ այսպես։ Շպրոտ, ճիշտ պատասխան, ես էլ է Գարիկը սիրում։ Գարիկ, ես քեզ շատ եմ սիրում։ Իսկ հիմա վերջին առեղծվածը գնացինք։ Ночью гроза, а на утро туман. Остыла совсем. Սաղիս քաշում։ Ճղի ձերը ջարդում։ Чередом. Собирали совсем. Այդ իսկականից ես էի գորում ցավից։ Գուրգեն Դաբաղյանը որ ձերս ինչ օրեց, ես ինչ ասում։ Վիտաս ճիշտ պատասխան։ Ես գում էի ընթացքում ոնց Մարինայի ձեռը երկար ուզում։ 15-22 միավորով առջևում են Կարենը և Մարինան, այո, ամփոփում է ես, և մենք շարժում ենք առաջ ջրվելու։ Երաժշտական ջրցան։ Այս փուլում մասնակիցները հերթականությամբ կկատարեն որևէ երգ, էկրանին տեսնելով երգի բառերը, որոնք տեղ-տեղ բաց են թողնված։ Նրանք պետք է փորձեն շարունակել երգել, վերհիշելով բաց թողնված բառերը։ Սխալվելու դեպքում մասնակցի թիմակիցը կստանա երաժշտական սառը ցնցուղ, իսկ յուրաքանչյուր սխալվելու դեպքում թիմի ընդհանուր միավորները կպակասեն 1-ով։ Սկսում ենք երաժշտական ջրցանը, բայց նախքան բուն փուլին անցնելը ձեզ ոգեշնչելու համար։ Ես ուզում եմ ասել, որ մեր եթերաշրջանի լավագույն արդյունք ցույց տված մասնակիցները գնալու են Թունիս, իսկ նրանց դեպի Թունիս ուղևորությունը իրականացնելու է Անրիվա տուր ընկերությունը, որը իմիջայլոց հունիսի 30-ից կիրականացնի ուղիղ չվերթներ Նուվել Էր ավիաընկերությունով դեպի Թունիս, յուրաքանչյուր 3 շաբթի։ Բացի այդ, Անրիվան հանդիսանում է Air Cairo ավիաընկերության պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում և Վրաստանում։ Էկրանի նշված կայքեջ այցելելով դուք ինքներդ առանց տանից դուրս գալու կարող եք կազմակերպել ձեր հանգիստը Եգիպտոս և Թունիս ցանկացած տիպի բանկային քարտով։ Սա որպես ոգևորող, ոգևորված եմ, այդ ոգևորվեք, այ սա ուրիշ բան։ Այո, այս ոգևորությունը ինձ ստիպում է ազդարել փուլի սկիզբը, պատրաստ ես երգելու և որպեսզի Դու պատրաստ ես, դե ինչ երաժշտական ցնցուղը սկսված է, որը կոչվում է երաժշտական ջրցան, այն նախագծում, որը կոչվում է երկիր գնաց։
ես երկն ես ընդ աղջի Առաջին սերը ինձ թվում է միշտ կապրի Արելով տողերը ատակի Արցունքներ կողմելով Տես որ ես սերը կեզ տալիս եմ Հերանալ չեմ կարող լալիս եմ Ես կեզ մոտ գալիս եմ որ ասեմ Ես սիրում եմ միակ քեզ Այրվող իմ սիրտը տես Հերվից գալիս եմ որ ասեմ Ես քոն եմ Ես սիրում եմ միակ քեզ Այրվող իմ սիրտը տես Քեզ մոտ գալիս եմ որ ասեմ Ես քոն եմ Բարերով, որ ասում է ինքը ամեն օր Որ շոյում է սիրտս մենավոր Կթրջեմ ու կասեմ Տողերով, որ գրում է սերը Դե հիմա կնեմ Ես սիրում եմ միակ քեզ Այրվող իմ սիրտը տես Քեզ մոտ գալիս եմ որ ասեմ Ես քոն եմ Ես սիրում եմ միակ քեզ Այրվող իմ սիրտը տես Քեզ մոտ գալիս եմ որ ասեմ Ես քոն եմ Ես սիրում եմ քեզ Պես Ես սիրում եմ քեզ Պես Ես սիրում եմ քեզ Սիրում եմ քեզ Ես սիրում եմ քեզ Սիրում եմ քեզ Ես սիրում եմ քեզ Սիրում եմ քեզ Ես սիրում եմ միակ քեզ Այրվող եմ Սիրում եմ միակ քեզ Այրվող եմ սիրտը տես Հերվի որ ասեմ Ես քոն եմ Ես սիրում եմ միակ քեզ Այրվող իմ սիրտը տես Քեզ մոտ գալիս եմ որ ասեմ Ես քոն եմ Ես սիրում եմ քեզ Դերվին արեք Դերվին արեք Ես Ես ջրում եմ միայն քեզ Կորցնում եմ տասմիավոր Որ ասեմ որ դուք խաղալ չգիտեք Բայց շոու եկանում ապրեք Պատրաստ եք Ճիշտ պատասխանն է ոչ Այո դա նշանակում է որ կլինեն սխալ բառեր Սխալ երգեր եւ դու կողողվես Armenia TV եթերում երաժշտական ջրցանը սկսված է գնացինք Ամեն անգամ ես զարմանում եմ որ Բաժին հասար հենց ինձ իմ լուսավոր Սրտիս երթումը չեմ դավաճանի Մեր սերը եկնային աստիճանի Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ու մեզ համար է օրը կարևորը ես ու դու սիրով Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ամուր գրկիր իմ ձեռքս և վերքս Զգում է երկուսով Հազար ուղի հազար ու մի աշխարհ Բայց կա ու միայն մեկն է ինձ համար Որտեղ դու կաս այնտեղ է տունը իմ
Սրտիս կապված երջանկությունն է իմ Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ու մեզ համար է օրը կարևորը Ես ու դու սիրով Վերև Սիրո ճամփով դեպի վերև Ամուր սեղմիր իմ ձերքը դիես երգը Զգում են երկուսով Շատ վատ եք խաղում Վերև Վերև Դուք կարողանում եք կորցնել ընդամենը 2 միավոր ուրախ եք, իսկ ես ոչ, որտեղ շատ քիչ ջրվեցիք, սենց չեն անում Քինախնդրությամբ լցրած, այո, պատրաստ է Նարեկը, նույնիսկ իր իմացած բառերը բաց թողել, միայն թե ջրվի մեզ մոտ Պատրաստ ես, հա, ջրվելուն Նար, տեսար բանք ոնց քեզ ջրեց Նար Տարիներն անցել են տես Բենության ընկերն եմ Ես սիրում եմ քեզ արի Մի մարի Վերջին հույսս մի մարի Քեզ խնդրում եմ ետարի Լույս բեր աչքերիս Քեզ խնդրել եմ ու գտել Հիմա եմ հասկացել Որ սեր չկա Ինձ փայլող աչքեր որտեղ արցունք չկար Ինչ հոյող ձերքերիդ մեջ ջերմություն չկա Ինձ նայող շուրթեր որում համբուր չկա Իմ սեր չկա քո մեջ Ինձ նայող աչքեր որտեղ արցունք չկար Ինչ հոյող ձերքերիդ մեջ ջերմություն չկա Ինձ կենող շուրթեր որում համբուր չկա Իմ սեր չկա քո մեջ Հավատա սպասել եմ քեզ Սպասել եմ իտեղը նվագել եմ Քեզ դժվար է տես Ետ դարձիր նորից Ինձներիչ խնդրում եմ քեզ Մեղավոր ենք դու և ես Բաժանման համար այս Քեզ փնտրել եմ ու գտել Հիմա եմ հասկացել Որ սեր չկա Ինձ նայող աչքեր որտեղ արցունք չկար Ինչ հոյող ձերքերիդ մեջ ջերմություն չկա Ինձ կենող շուրթեր որտեղ համբուր չկա Էլ սեր չկա քո մեջ Էլ սեր չկա քո մեջ Ընդամենը Ինձ նայող աչքեր որտեղ արցունք չկա Քո արածը քու դուր գաս Ընդհանրապես արցունք չկա մեր ջրեր մի բան ելներ Ես նորից չեմ կարա նկարենք մի հատ է ջրել Չէ
Տեսա, այս դեպքում էլ չեն կարող նորից նկարել ծափահարությունները։ 3 միավոր եք դուք կորցրել եւ այս բլուսկեն նստել։ Շարունակում ենք երաժշտական ջրցանը, Կարեն ջան, քեզ տենամ։ Ես քեզ տենամ, իսկ ինքը նենց արա չտենա, այդքան ջրի։ Երաժշտական ջրցանը գնաց։ Հայլում ես, ունազում, ինձ այրում ես, ունքերի խաղով Ասում ես, երազում, ում ես, ես ջրցի ծաղով Եվ նայում ես, հմայում ես քո լույսով, երազում ես, ես ապրում եմ քո հայացքով, քո հույսով Գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես արևոտ Գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ Գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես արևոտ Գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ Ինձ տեսնում ես, քո աչքերում արևն է շողում Դու նայում ես ու շոյում ես մազերդ արևի պես Էլ չգիտեմ, թե որտեղից դու եկար Շտիլ գարնան սիրում ես Դու չկայրի սրտի մեջ դեմ չկար Իմա սիրով Գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես արևոտ Գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ Գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես արևոտ Գալիս ես դու ինձ մոտ Ես չգիտեմ, թե որտեղից դու եկար Դու չկայր իմ սրտի մեջ սեր չկար Գալիս ես դու ինձ մոտ Մայիս ես արևոտ Գալիս ես դու ինձ մոտ Իմ կյանքի Թույլ ձեռքդ բարձրացնեմ որպես շեմպիոն, դու հաղթեցիր, դու ջրեցիր, իմ սիրած մասնակիցների տեսակն ես դու, ես խոնարհվում եմ համարյա ծափահարությունները քոնն են և քոնը նաև մի քիչ հետ դնեմ ակնոցը, ասեմ նաև, որ դուք կորցրել եք առավելագույն 10 միավորը, բրավո! Մեր գործընկերոջ Չիփսելատրիդեի կողմից ահա այս Hello Panda համեղագույն ձողիկները ձեզ նվեր խրախուսական, իսկ հիմա այս քաղցրացնելուց հետո ժամանակն է որպեսզի ես ամփոփեմ և հասկանանք ով է դուրս գալիս եզրափակիչ։ 10 միավորով սուպեր եզրափակիչ մեզ մոտ դուրս են գալիս Կարենը և Մարինա։ Չգիտեմ ինչի վրա են ուրախանում Որովհետև այն ինչ պատրաստել է նա ապետ իրենց համար, դա ուրախանալու բան չի հաստատ։ Սուպեր խաղ։ Այս փուլի կանոնները շատ պարզ են, չդադարել երգել, ինչ էլ քեզ հետ պատահի։ Խաղում են երկու մասնակիցներն էլ հերթականությամբ փորձելով առանց դադարի կատարել երգի իրենց հատվածը։ Եթե նրանցից յուրաքանչյուրին հաջողվում է հաղթահարել իրեն բաժին հասած մասը, նրան տրվում է 10 միավոր։ Այսինքն այս փորձության ավարտին թիմը կարող է վաստակել 20 միավոր։
Ամենաբարի դեմքով եւ ամենաբարի ժպիտով ինկվիզիտորն է մեզ միացել։ Դա նշանակում է, որ սուպեր եզրափակիչն է մեր սուպեր նախագծում, որը կոչվում է Երկիր։ Պատրաստ եք, մեկա, գնացինք։ Նկատում եմ օրը, լուսավոր է ու ժպտում է ինձ, վերանայելով ացածում նորը, միևնույնը տես ամեն ինչ, հոգնեցրել է ինձ այս նույնությունը, որը շել եմ հորինել մի պահ, որը կծերի լարվածությունը, ու կտա ընկոք մայն, ու եմ ռոքերը, հետո կոքերը, հետո ձերքերը, ծապ, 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 արարաշվարը կպարի վաղը, սիլոյ, վարը, ծապ, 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 շարժում ենք ոտքերը, հետո կոքերը, հետո ձերքերը, ծապ, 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 արարաշվարը կպարի վաղը, սիլոյի վարը, ծապ, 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 վառում ենք ոտքերը։ Ախպեր ես հելա։ Վառում ենք ոտքերը, հետո ձեռքերը, Այո, դմ, ահա և վառում ենք ոտքերը, հետո ձեռքերը, հետո մազերը, որ վառվեց հաստատ, ահա և ձեր նվերները, ես էլ, 10 միավոր վաստակում եք, դուք մենակ քո շնորհիվ գիտես, չէ, մենակը նրա համար, որ դուք կորցրել ես քո մազերի 70%-ը։ Ծափահարություններից մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղ ու նույն ժամին, որպեսզի ասենք Երկիր